որս այս շփումն եմ։ Որս Սամսի Վարդանյանը։ Բարեն հազար ներողություն, Տիկին Վարդանյան, ներողություն եմ խնդրում։ Այս հիշում եմ, որ ժամանակին ասում էր, որ ներդիողները չեն գալիս Հայաստան, որովհետև գործադիր մարմինը է, որ ես ներ դիր մարմինն է, 10 թեմա ասնեմ խոսում։ Տարբեր քաղաքական ուժեր էին, հետո ներդիողները չեն գալիս, որովհետև համանդրական դատարանում քննիք կար եւ համանդրական դատանի անժամանակվան նախագաներ խոչընդոտում ներդրումների մուտքը։ Բայց ներդումներ չկան, անթադ պակասում է Ես խնցում եմ կոնկրետ վկայակոչել որևէ ուսումնասիրություն, ներքին կամ արտաքին, որտեղ հստակ նշված է, որ ներդրողները Հայաստան չեն գալիս, որովհետև լիցենզավորման հետ կապված խնդիրներ կան, եւ երկրորդ հարցը, արդյոք դուք ուսումնասիրել եք, եւ եթե ուսումնասիրել եք, կամ կառավարությունն ուսումնասիրել Ձեզ դรามա դելը, կոնկրետ խնցում եմ նշեք այս օրենքը տնտեսական ինչ ազդեցություն ունենա Հայաստանի վրա կարճաժամկետ եւ միջնաժամկետ կտրվածքով։ Խնդրում եմ, են, բայց կոնկրետ, լավ։ Եվ մի անգամ էլ ներողություն ցառ ազգանն ասելու համար։ Ահա, պատասխանում։ Պարոն Խաչատիրյան, ուրեմն ի՞նչ տտեսական ազդեցություն կունենա օրենքը, եթե դյուրացնում եք ընդհացակարգը, կարծում եմ դրա համար առանձնապես մեծ այդ ձեր ասած ուսումնասիրություն պետք չի, հա՞։ Ընդհացակարգերը ունում են դժվարին, խրթին եւ դյուրին։ Հիմա նախ խնդրում եք դյուրինը այդտեղ ինչ ուսումնան սիրելու հարց կա այդ մեկ։ Այլ պլյուս այնտեղ մի հատ երկրորդ հարցը առաջին մասում որ տվեցի կը կրկնեք խնդրում իշխոր բան հարցրեցիք։ Մի հատ րեք հոսոփո մեր կա արդյոք հա հա հիշեցի հիշեցի որ ասում եք անջակը բանը ներդրողները չեն գալիս ապա թութեք որ այս օրենքից ասում եք որ լիցենզավորումը դюраացնեն ներդրողներ կգան ես կարծում եմ դուք ուրախadir չեք իմ խոսքին ես չեմ ասել որ հենց սա խոշնդոտում է ներդրումների մուտքը հայաստան ես ասում եմ որ սա դюраացնում է ընթացակարգը parz եմ ասում ես կարծում Եթե նոր իրավական ռեժիմը դյուրացնում է, նշանակում է նախորդ իրավական ռեժիմը խոչընդոտում է։ Դա պարզ ռամբանցիոն է եւ իմ հարցին ես դանից էլ պաննալված։ Որքան շատ եւ շատ ավելի կարեւոր գործոններ, որոնք չեն թույլատրել կամ ներդրողներին հետ են պاوم Հայաստանում ներդրումներ կատարելու, ներդրումներ կատարելուց, կամ նույնիսկ եթե ներդրումներ են կատարում, դրանք հիմնականում շրջանառու միջոցներում ներդրումներն են։ Ոկայությունը հիմնական միջոցներում բիզնեսի ներդրումների կատաստրոֆիկ ցածր մակարդակներ 0.6% ընդհանուրը սպասվում է արվա վերջում ավելալ ավելյալ ուրեմն աճն հիմնական միջոցներում։ Եվ դրա մարդ հարցը հետևյալն է՝ парզը։ ես օրենքի ընդունումը ինչ ազդեցություն կունենա։ Կոնկրետ խնդրեմ, lambda-ն տնտեսական հարց են քննարկում եւ ոչ թե փիլիսոփայական գնահատել եք արդյոք թե չէ եւ երկրորդը քանի ներդրող ա ձեզ ասել որ հենց այս օրենքնա որ ինձ հետա պահում հաստանում ներդրում կատարելուց։ Վերջապես մենք քվեարկելու ենք եւ տեղեկացված քվեարկության իրավունք ունենք։ Պարոն Խաչատрян ձեր հարցի երևի երկու ոպեից մեկ ու կեսը փիլոսոփայություն էր։ Հետևաբար նման հարցում ինձ megaphone ծիծաղ էլ է, ողակի ինչ վերաբերում է նորից եմ ասում ազդեցությանը, და ანთავცაკარკი გიურაცუმე. დրան չկա տնտեսական ազդեցության جناհატական, այն ինչ որ դուք. Դու չի կարող լինել մի ანთავცაკარკი տնտեսական ազդեցության جناհატական.